մեզ քննադատում են նրա համար, որ մենք օրինակ Ֆրանսիայի հետ ունենք ռազմատեխնիկական համագործակցություն, որ մենք Հնդկաստանի հետ ունենք ռազմատեխնիկական համագործակցություն եւ Ադրբեջանում ընդունված է խոսել, հիմա կա այդ բանը, միտումը, որ խոսում են օրինակ, որ արտատարածաշրջանային երկրները զինում են Հայաստանին, նկատի ունենալով, ասենք օրինակ Ֆրանսիա։ Բայց հարգելի գործընկերներ, ակնհայտ է, եւ մենք այդ տեղեկատվությունը գիտենք, եւ դա հրապարակային է, եւ մենք դա տեսնում ենք, օրինակ Ադրբեջան զենքա ձեռք բերում Իտալիայից, Ֆրանսիայի կողքի երկիրն է։ Ինչու Ադրբեջանը կարող է զենք ձեռք բերել Իտալիայից, Հայաստանը չի կարող զենք ձեռք բերել Ֆրանսիայից։ Ադրբեջանը զենք է ձեռք բերում, օրինակ, Պակիստանից։ Ինչու Ադրբեջանը կարող է զենք ձեռք բերել Պակիստանից, Հայաստանը չի կարող զենք ձեռք բերել Հնդկաստանից։ Ասում են, որ Եվրամիությունը արևմուտքը զինում է Հայաստանին։ Ադրբեջանը զենքա ձեռք բերում Սլովակիայից։ Ադրբեջանը զենքա ձեռք բերում Սերբիայից։ Ադրբեջանը զենքա ձեռք բերում Բուլղարիայից։ Եվրամիության 3 անդամ երկրներ, առնվազն 3 երկրներ ռազմատեխնիկական համագործակցություն ունեն Ադրբեջանի հետ։ Ադրբեջանը ահռելի մեծ ծավալի զենքա ձեռք բերում Իսրայելից։ Հա, մենք ամեն օր այդ տվյալների մասին չենք բարձրաձայնում, բայց մենք այդ բոլոր տվյալները գիտենք, ստանում ենք հետախուզական ճանապարներով։ Այսինքն, մեղադրանքները, էլի գիտեք, կան փորձագետներ, որոնք վերլուծական տեղեկանքներ գրելիս մեր մասին, մեզ համար անկախ փորձագետներ փորձում են պնդել, որ այն մեղադրանքները, որոնք Ադրբեջանը մասնավորապես սահմանադրության մասով եւ զենքի ձեռքբերման մասով ներկայացնում է Հայաստանին, իրականում դրանք Ադրբեջանի կողմից իրականացվող գործողությունների համար ծխածածկույթի նշանակություն ունեն։ Ասենք, մեզ մեղադրել սահմանադրության մեջ տարածքային պահանջներ ունենալու մեջ, քողարկելու համար իրենց սահմանադրության մեջ տարածքային պահանջների փաստը, մեզ մեղադրել սպառազինվելու մեջ, քողարկելու համար իրենց սպառազինվելու փաստը։ Պետական բյուջեի, եթե չեմ սխալվում, 17%-ն է ռազմական ծախսերը Ադրբեջանի։ Հայաստանի պետական բյուջեի մեջ ներերություն ՀՆԱ-ի, ՀՆԱ-ի 17-16%, այսպիսի թիվ աշխարհում չկա, Հայաստանը 4-5, 5 ու մի քիչ մաքսիմում, այդ ինչքանով է արդար Հայաստանին մեղադրել այն պայմաններում, երբ որ մենք անընդհատ սպառնալիքներ ենք լսում։ Բայց մենք էստեղ էլ չենք գնում կոնֆլիկտային ճանապարհով, ասում ենք, շատ լավ, մտահոգություն կա, ունեք մտահոգություն, մենք էլ ունենք մտահոգություն, եկեք սպառազինությունների փոխադարձ վերահսկման եւ կրճատման մեխանիզմներ ձևավորենք։ Այդ առաջարկը հնչել է հրապարակային եւ այդ առաջարկը ուժի մեջ է։ Նույնն էլ հրադադարի ռեժիմի խախտումների մասին։ Մենք ասում ենք, շատ լավ, կա, գիտեք, ընդ որում ամեն դեպքով մենք գնում ենք եւ փորձում ենք այնպես անել, որ իսկապես մենք փամփուշտի ճշգրտությամբ իմանանք, որտեղ ինչա կատարվում։ Եվ պետք է հասկանալ նաեւ, որ երկար շփման գիծ կա եւ շատ դեպքերում կարող է օբյեկտիվ, արագ օբյեկտիվ տեղեկատվություն ստանալու խնդիր լինի եւ Ադրբեջանի համար եւ Հայաստանի համար։ Մենք առաջարկում ենք, եկեք համատեղ քննության մեխանիզմ ստեղծենք։ Ընդ որում շատ իրավիճակներ կան,
մենք հիմ ուզում ենք պարզաբանել, և այդ պարզաբանումը, պարզաբանման գործընթացը փակուղու մեջ է հայտնվում, որովհետև մեզ հարկավոր է համագործակցություն, որպեսզի մենք տեսնենք, թե օրինակ ինչ է կատարվել այդ ընթացքում, ինչ որ մի տեղամասում հակառակ կողմից, և մենք այս առաջարկները անդադար անում ենք, բայց նաև ուզում եմ ասել, որ էսկալացիան մեր քաղաքական կամքը չի, և մենք որևէ կերպ հետաքրքրված չենք էսկալացիայով, սա շատ կարևոր արձանագրում է, հա, մեզ էլի հայելային, մեզ մեղադրում են բանի էթնիկ զտումների մեջ, Լեռնային Ղարաբաղում և Սումգայիթում և Բաքվում և այլ տեղերում տեղի ունեցած էթնիկ զտումները քողարկելու համար։ Խոսվում է այդքան ադրբեջանի, ադրբեջանցի փախստականների մասին, թվեր են հնչեցվում, որոնք շատ լուրջ գնահատման կարիք ունեն։ Բայց Հայաստանում երբ է էթնիկ զտում տեղի ունեցել կամ փախստականների բռնագաղ տեղի ունեցել, ադրբեջանցիների բռնագաղ տեղի ունեցել։ Մենք այսօր պետական արխիվներում այդ տվյալները պահպանում են, ոնց են քաղաքացիները, ընդ որում դա տեղի է ունեցել, դա Հայաստանի Հանրապետությունում տեղի չի ունեցել, ես էլ շատ կարևոր փաստ։ Եվ որ տասնյակ հազարավոր գործարքներ են տեղի ունեցել, բնակարանների փոխանակման կամ վաճառքների, որովհետև Սումգայիթում և տեղի ունեցած իրադարձությունների պատճառով ենթադրվում է, որ Հայաստանում ապրած ադրբեջանցիները արդեն կանխազգացել են, որ այս պրոցեսները լավ ճանապարով չեն գնում, տասնյակ հազարներով բնակարաններ են փոխանակել, արգու վաճառք են արել, շատ դեպքերում դիմել են կառավարությանը Հայաստանի և կառավարությունը փոխհատուցում ատրվել, այդ ամբողջ տվյալները կան։ Եվ եղել է խորհրդային երկիր, և այդ խորհրդային երկրում մարդիկ բնակավայր ընտրելու ազատություն են ունեցել, գնացել են իրենց բնակավայր ընտրել քաղաքացի իրավական գործարքների շրջանակում։ Ես նկատի ունեմ, տեսեք, բայց շատ կարևոր է նաև ի վերջո արձանագրել հետևյալը, տեսեք, մեր կողմից էլ Ադրբեջանի կառավարության և ղեկավարության կողմից էլ հնչում են հայտարարություններ խաղության օրակարգին նվիրվածության մասին։ Սա կարևոր հայտարարություն է, բայց հաջորդիվ մենք պետք է կատարենք քաղաքական ընտրություն։ Ինչ օրակարգերի և ինչ անելիքների վրա ենք հենվում նրանց, որ հնարավոր են դարձնում կամ նպաստում են խաղությանը, թե այն շեշտադրումների, որոնք դժվարացնում են խաղությունը կամ մեծացնում են հեռորետեսությունը խաղության գործընթացի նկատմամբ։ Մեր ընտրությունը առաջին խումբ փաստարկների և փաստերի վրա հենվելն է, ինչքան էլ դա բոլորս գիտենք ներքին ներքաղաքական առումով բազմաթիվ բարդություններ է բերում։ Եվ մենք շահունակելու ենք գնալ այս ճանապարով, և իմ բացման խոսքում նախաբանում ես ասացի, որ մենք հավատարիմ ենք խաղության օրակարգին, մեր հավատարմությունը չի սասանվելու, որովհետև մենք տեսնում ենք նաև ժողովրդի աջակցությունը։ Սահմանազատման գործընթացում հիշում եք, այդքան քննադատություններ եղավ, գիրանցից հետո, երբ որ ես գնացի Սյունիքի մարս, և ընդեղ մարդիկ հարցրեցին ինչ հատ տեղի ունենում, ես նկարներ ծույս տվեցի տեղից, ենձ ռակցիան առաջիններ, մեզ մոտ երբ հատ ենց լնելու։ Սա աջակցությունը խաղաղության օրակարգին։ Եվ մենք էլի եմ ասում, մենք առաջնորդելու ենք մեր պետությունը և մեր ժողովրդին դեպի ավելի ինքնիշխան, անկախ, ինքնիշխան, խաղաղ, բարեկեցիկ պետություն ունենալու ճանապարով և պետականության ճանապարով։ Ինչ վերաբերվում է ձեր երկրորդ հարցին,
Էլի այս տրամաբանությամբ ես չի ուզենա անդրադառնալ նախորդ շրջանի, նախորդող շրջանի ցավոտ իրադարձություններին, մանավանդ ին վերջին ասացի կապակցությամբ, բայց որպեսի չլինի, որ շրջանցում եմ կամ անարձագանք եմ թողնում հարցը, պիտի ընդամենը մի բան ասեմ, որ և նախկինում էլ դրա մասին ասել ենք, պաշտոնապես էլ ենք ասել, կարծում եմ ոչ պաշտոնապես, որ 44-օրյա պատերազմի ընթացքում բազմաթիվ տեղերում մեր զինվորականները, մեր հետախուզությունը տեսել է թուրքական դրոշներ, թուրքական զինծառայողներ, Թուրքիայի հատուկ ջոկատայիններ, Թուրքիայի բարձրաստիճան սպաներ, եւ եկեք չմոռանանք, որ 44-օրյա պատերազմին նախորդեցին լայնածավալ զորավարժությունները, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջեւ, եւ պատերազմի ողջ ընթացքում Թուրքիային պատկանող F-16 ինքնաթիռները եղել են օդում բարիս բունի իմաստով, եւ Թուրքիային պատկանող անօթաչու թռչող սարքերը եղել են օդում, եւ սպասարկվել են թուրքական անձնակազմի կողմից. Բայց ես էլ եմ ասում, ես չեմ ուզում շեշտադրել կամ անդրադառնալ այդ մեզ համար շատ ծանր դրվագներին եւ ժամանակաշրջանին, մանավանդ այս պայմաններում, երբ որ Հայաստան-Թուրքիա հարաբերություններում շատ դանդաղ, բայց այնուամենայնիվ որոշակի դինամիկայի նկատվում, դրական դինամիկա իր բոլոր խնդիրներով, եւ կրկին, ինչքան էլ դա դժվար է, բարդ է իմ նշած իրադարձությունների ֆոնին, եւ ոչ միայն, պիտի ասուլիսս ավարտեմ նախ խաղաղության օրակարգին, իմ եւ մեր կառավարության հավատարմությունը վերահաստատելով եւ ընդգծելով, որ այդ հավատարմությունը անսասան է, ինչպես նաև ինքնիշխանության, Հայաստանի Հանրապետության անկախության զարգացման, իրական Հայաստանի օրակարգին մեր հավատարմությունը եւ իհարկե մեր տարածաշրջանի բոլոր երկրների հետ հարաբերությունները, որտեղ չկան հաստատված հարաբերություններ, կարգավորելու, հաստատելու, որտեղ հարաբերությունները լավ են եւ արկա են, այդ հարաբերությունները խորացնելու եւ զարգացնելու ուղղությամբ։ Շնորհակալ եմ։